Մենք երիտասարդական նախաձեռնությունը հյուսիսային պողոտայում կազմակերպել էր դրամահավաք 21-ամյա Սամվել Ավետիսյանի բուժումը Գերմանիայում կազմակերպելու նպատակով։ Երիտասարդին, որը հրազեն այն վիրավորում է ստացել 2012 թվականին զինվորական պարտականությունները կատարելիս, բուժման համար պակասում է 4800 եվրո։ Քաղաքացիների նվիրատվությունների արդյունքում հավաքվեց 670 000 դրամ։ Սամվել Ավետիսյանը նշում է. Շատ շնորհակալ եմ, օրոքում եմ, որ մենք եսուկինս հասնենք մեր երազանքին, ես ոտքի կաննեմ, շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր մեր կողքին են, ովքեր իրենց թեկուս փոքրիկ լումայով ուզում են աջակցեն, մասնակցեն իմ բուժման։